Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ վերջինիս նախաձեռնությամբ։ Ամերիկյան կողմն անընդունելի և սադրիչ է համարել Հայաստանի սահմանից ներս ադրբեջանական ուժերի իրականացրած գործողությունները և տեղեկացրել, որ ԱՄՆ-ի դիրքորոշումը ներկայացվելու է նաև ադրբեջանական ղեկավարությանը, պահանջելով դուրս բերել իրենց ուժերը Հայաստանի տարածքից։ Խորհրդական Սալիվանը բարձր է գնահատել տվյալ իրավիճակում հայկական կողմի ցուցաբերած զսպվածությունը և հարցերը ոչ թե ռազմական, այլ դիվանագիտական ճանապարհով լուծելու քայլերը։ Ամերիկյան կողմն իր մտահոգությունն է հայտնել նաև Բաքվում պահվող հայ գերիների առնչությամբ և ընդգծել նրանց վերադարձի ապահովման կարևորությունը։ Ռուսաստանը կաջակցի Հայաստանին և Ադրբեջանին սահմանի լարվածությունը կարգավորելու հարցում, եթե այդպիսի խնդրանք ստանա երկու պետություններից։ Այդ մասին լրագրողներին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործ փոխնախարար Անդրեյ Ռուդենկոն, հաղորդում է ՏԱՍՀ-ը։ Դա նորմալ իրավիճակ է, երբ ինչ-որ պարագայում կողմերը դիմում են մեզ օգնության, աջակցության, միջնորդության խնդրանքով, առավել ևս մենք փորձ ունենք նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի հայտարարությունները մշակելու համատեքստում։ Ուստի, եթե այդպիսի դիմում ստանանք երկու մասնակից կողմերից, ոչ թե միայն մեկ կողմից, ես նկատի ունեմ Ադրբեջանից և Հայաստանից, այդ ժամանակ մենք պատրաստ ենք աջակցություն ցուցաբերել ինչպես կարող ենք, ասել է նա։ Ռուդենկոն հայտնել է, որ ՀԱՊԿ-ի անդամ երկրների արտաքին գործերի նախարարները մայիսի 19-ին Դուշանբեում կքննարկեն լարվածությունը հայ-ադրբեջանական սահմանին։ Հայաստանը դիմել էր ՀԱՊԿ-ին և Ռուսաստանին Հայաստանի տարածք ներխուժման պարագային պայմանագրային պարտավորությունների կատարման համար։ Ռուսաստանի Դաշնության արտգործ փոխնախարարը բացահայտ ասում է, որ Հայաստանի դիմումը ոչինչ է, եթե Բաքուն չդիմի։ Ստացվում է, որ ԱՄՆ-ն պահանջում է ադրբեջանական զորքերի դուրսբերում և գերիների վերադարձ, իսկ Ռուսաստանը սպասում է Բաքվի դիմումին, դրան ստորադասելով իր պայմանագրային պարտավորությունները Հայաստանի հանդեպ, գերիների վերադարձի հարցն էլ դարձնելով շանտաժի առարկա եռակողմ հայտարարությունների անվերապահ կատարմամբ։ Ջրերը սկսել են պարզվել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հայոց ցեղասպանությունը ճանաչելուց և այդ կապակցությամբ Ռուսաստանի ջղաձգություններից հետո։ Հիմա Մոսկվան ոչինչ չի թաքցնում։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել ԱՄՆ նախագահի կողմից հայոց ցեղասպանության տարելիցին արված հայտարարության կապակցությամբ, նշելով դրա առանցքային նշանակությունը։ Սալիվանն իր հերթին հայտնել է, որ ԱՄՆ-ն շարունակելու է աջակցել Հայաստանին ժողովրդավարական օրակարգի առաջմղման հարցերուն։ Ավելի վաղ ԱՄՆ-ը պետքարտուղարի տեղակալ Վիկտորիա Նուլանդը հայտնել է, որ իրենց համար կարևոր է Հայաստանի ինքնիշխանությունը։ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը երեկ հայտարարել է, որ սահմանային վեճը լուծվելու է Ռուսաստանի քարտեզային աջակցությամբ։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը մայիսի 14-ին պաշտոնական նամակներ է հղել ՀԱՊԿ-ի անդամ պետությունների նախագահներին, որպեսզի ՀԱՊԿ-ը կանոնադրության երկրորդ կետի համաձայն սկսեն քաղաքական դիրքորոշումների համակարգման քաղաքական խորհրդակցություններ կապված Հայաստանի Սյունիքի մարզի հատվածում սահմանախախտման ադրբեջանական սադրանքի հետ։ Իրադարձության զարգացման հնարավոր սցենարները կարող են լինել բազմազան։ Հատկանշական է, որ Երևանը դիմում է ոչ թե 4-րդ կետի հիմքով, այլ 2-րդ, այսինքն առայժմ գոնե ակնկալում ՀԱՊԿ-ի քաղաքական հստակ դիրքորոշում, որովհետև 4-րդ կետն այլևս ըստ էության առնչվում է հավաքական ռազմական գործողությունների մասին որոշմանը։ Ինչու է Երևանը դիմում այդ քայլին։ Չի ցանկանում միանգամից վերցնել բարձր նոտա առանց այդ էլ չունենալով ՀԱՊԿ-ի երկրների քաղաքական համարժեք դիրքորոշման հույս, թե պարզապես չկա ռազմական գործողություն, ռազմական ագրեսիայի փաստ, ըստ այդմ չկա 4-րդ կետով դիմելու բավարար ռացիոնալ հիմք։ Բոլոր դեպքերում ակնառու է, որ Երևանն առայժմ խնդիրը ՀԱՊԿ-ի առաջ դնում է քաղաքական դիրքորոշման համակարգման տրամաբանության դաշտում։ Ըստ այդմ առաջանում է հարց, ինչ է արվում, եթե չի ստացվում գալ համարժեք համակարգման և ներդաշնակեցման, որը ճնշում կլինի Ադրբեջանի վրա, և ինչ է հաջորդում, եթե համակարգումը ստացվում է։ Դիցուք ՀԱՊԿ-ի անդամները համակարգված դիրքորոշում են արտահայտում, որ Հայաստանի
Դաշնակից պետության սահմանը խախտվել է։ Ադրբեջանը զինված ստորաբաժանումներով թեկուզ առանց ռազմագործողության այդուհանդերձ խախտել է ՀԱՊԿ-ի անդամ պետության տարածքային ամբողջությունը։ Դա քաղաքական որոշակի ճնշում է Ալիևի վրա։ Բայց ինչ է հաջորդում, եթե Ադրբեջանն այդուհանդերձ տեղի չի տալիս դրան եւ ավելին, մի ձեռքով իբրև թե բավարարելով Հայաստանի հանդեպ իրենց պարտավորությունը, ՀԱՊԿ-ի անդամ երկրների նախագահները մյուս ձեռքով բավարարում են Ալիևի հավակնությունները, ինչպես արել են միշտ։ Որն է այն որոշակի ժամանակային սահմանը, որից այն կողմ ՀԱՊԿ-ի առաջ արդեն պետք է դրվի 4-րդ կետի խնդիրը, եթե Բաքուն տեղի չի տալիս միասնական քաղաքական դիրքորոշում ահազանգին, կամ եթե որոշ անդամներ մյուս ձեռքով շարունակում են խաղը Բաքվի հետ։ Այդ ժամկետը ներառում է օրեր, թե շաբաթներ։ Միևնույն ժամանակ Երևանը դրանից հետո դնելու է 4-րդ կետի հարց, եթե իհարկե 2-րդ կետում հասնի որևէ հաջողության։ Թե հարցը տեղափոխելու է արդեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակ, ինչն առաջարկում է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Եվ այստեղ կա նաև մեկ այլ հարց, բացի մարտավարական խնդրից, որ Երևանը պետք է լուծի կամ փորձում է լուծել ՀԱՊԿ-ի միջոցով։ Անարդյունավետությունն առաջացնում է նաև ռազմավարական հարցը, ինչպիսի հարաբերություն կառուցել ՀԱՊԿ-ի հետ, որը բավականաչափ համարժեք չէ Հայաստանի ռազմաքաղաքական մարտահրավերներին։ Այդ իմաստով Հայաստանը թերևս պետք է մտածի այդ օրինակ դիրքորոշման պարագայում ՀԱՊԿ-ի հանդեպ իր ներքին քաղաքական ժեստ անելու ուղղությամբ։ Այստեղ իհարկե պրագմատիզմը հուշում է կտրուկ քայլերի աննպատակահարմարության մասին, միևնույն ժամանակ սակայն որոշակի քաղաքական ազդակների անհրաժեշտության։ Դրանցից կարող է լինել այն, որ Հայաստանի խորհրդարանում հայտնվի ՀԱՊԿ-ի շրջանակում վավերացված պայմանագրերից մեկի վերանայման հարցը։ Խոսքը 2012 թվականին Հայաստանի Եվրասիականացման ալիքի ծավալմանը մեկնարկին զուգահեռ վավերացված պայմանագրի մասին է, որի համաձայն Հայաստանը որևէ երրորդ երկրի հետ ռազմական ենթակառուցվածքային գործակցության համար պետք է ստանա ՀԱՊԿ-ի բոլոր անդամների համաձայնությունը։ Եթե ՀԱՊԿ-ի անդամները համաձայն չեն Հայաստանի ռազմաքաղաքական խնդիրների հարցում դաշնակցային միասնական վարկագծի հեռանկարին, ապա նրանք չպետք է ունենան Հայաստանի եւ երրորդ երկրի ռազմական ենթակառուցվածքային գործակցության հարցում, այլ կերպ ասած, Հայաստանի այլընտրանքի հնարավորության հարցում որոշիչ ձայնի իրավունք։ Նրանք կամ Հայաստանի հետ կնվագեն, այսպես ասած, նվագախմբով, կամ Հայաստանը պետք է ունենա նվագակցի ինքնուրույն ընտրության հնարավորություն։